Գիտեք ինչ մեխանիզմ է այս քննչականը սովոր է։ Մարդուն 3 օր երեք պահել են, բերել են, ժամը լրացած է եղել։ Քննչականից թողել են դուրս։ Մարդը դուրս է եկել, բռնել տարել են, մեղադրանք են առաջադրել։ Ժողովուրդ, վաղը ամեն մեկի դռանը չոքելու է։ Տիկին Էմմա Պալյան, Գյումրին բոլորիդ քաղաքն ա, չէ՞, Գյումրիում քայլելու է։ Երեք կնոջ տվյալ մինչև հիմա չեմ կարողանում ճշտել, որ մեկուսարաններում է։ Չեմ կարողանում ճշտել առավոտվանից։ Տասնյակներով է, ժողովուրդ ջան, ԶՊՎ-ներում հանդիպում ես մարդկանց բանվորական հագուստով, կոմունալ տնտեսության բեռնատարների վարորդների։ Հանդիպում ես մարդու, որն առողջական պրոբլեմ ունի, կոմունալ տնտեսությունում հավաքարար ա ձևակերպված։ Հանդիպում ես մարդկանց, որ ոչ մի, ոչ քաղաքական, ոչ բան, ոչ մի կապ չունեն։ Հանդիպում ես մարդու, պաշտոնաթող սպայի, որը թոշակի անցնելուց հետո վարձով է ապրում։ Քառօրյա, 44 օրյա պատերազմի ամենաթեժ զորամասերից մեկի հրամանատարի տեղակալ է եղել։